Ես հարգելով ձեզ, այս պետք է հանուն ճշմարտության ասեմ, որին որևէ հարցը կոնկրետ պատասխան չստացավ պարոն նախարար։ Եթե արտոնություն է, ես էլ եմ ուզում օգտվել, ինչի՞ քտրականություն կիրառում։ Կամ ի՞նչ է, մեկ ժողովրդական խոսք ասում է, ձուկը գլխից ավոտում, թե գլխից բռնես։ Դե որ ասում եք, դատավորների մեծ մասը սահմանական դատարանը փոքրամասնություն են, մեծերից չսկսենք, հակառակ։ Եթե դա բարեգործությունն է, մեծերից սկսեք։ Սկսեք տեղական ինքնակառավարման մարմիններից, ինչի՞ են տարանջատում դրել։ Կամ այդ որ ասում եք վստահության պակասը։ Այդ ո՞նց է ստուգել այդ վստահության պակասը։ Եթե տրամաբանությամբ մոտենանք, հարգելի պարոն նախարար, ընդհանրապես ժողովրդի արդարադատության համակարգի նկատմամբ անվստահություն ունի։ Դե բոլոր դատավորներին հիմա դրեք առաջարկեք դա։ Ինչ վստահության պակասի մասին է խոսքը։ Տեղական ինքնակառավարման մարմիններին բոլորը վստահում են։ Հələ գնացեք քաղաքապետարանի դուռը տեսեք ինչքան բողոքող կա։ Կառավարության շենքի դուռը ինչքան բողոքող կա։ Դե բոլորի նկատմամբ կիրառեք սա, հարգելի պարոն նախարար։ Գնացեք տեսեք ոստիկանության բաժանմունքների դեմ ինչքան դժգոհություն կա։ Այսինքն եթե մենք այդպես դժգոհության տեսանկյունից նայենք, հարգելի պարոն նախարար, բոլոր պետական մարմիններից էլ քաղաքացիները դժգոհում են։ Այդպես չի, որ կա որևէ պետական մարմին, որի գործողություններից ամբողջ Հայաստանի Հանրապետությունը գոհ լինի։ Իհարկե լինում են նաև սուբյեկտիվ դժգոհություններ, չհիմնավորված կամ իրավագիտական պակասի հետ կապված, բայց այնպես չի, որ որևէ մարմնի նկատմամբ Հայաստանի Հանրապետության բնակցությունը ունի միանշանակ վստահելի վստահության մոտեցում։ Դե եկեք բոլորի նկատմամբ այս կանոնը կիրառենք, ասենք ժողովուրդ ջան, ձեզ չեմ վստահում, եկեք փողոտան գնացեք տունը, ոտերները պարզեք, հերոստացույց նայեք, վայելեք կյանքը, ես խենք ընկել մենակ սահմանդրական դատարանի, NLN դատավորների, այն անդամների հետևից, ովքեր մինչև սահմանդրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնել են, ընտրվել կամ նշանակվել։ Հետո ասում եք բարելավում է։ Ու ինչի՞ համար եք բարելավում։ Եթե մարդը նորմալ աշխատում է, ինչի՞ չեք ուզում այդ մարդը շարունակի իր աշխատանքային գործունեությունը։ Եթե վատ է աշխատում, պատժեք։ Շատ մեխանիզմներ կան, իրավական հիմքեր կան, անցանկալի օրինատյաց դատավորներից ազատվելու։ Պատժեք, ոչ թե խարախուսեք։ Այսինքն դուք այն դատավորները, որոնք ձեր համար անվստահություն են ներշնչում, ասում եք եկեք գնացեք անհոգ կյանքով ապրեք, սա ի՞նչ տրամաբանություն է։ Հարգելի պարոն նախարարի, խնդրում եմ, հանկարծ անձնական մի ընդունեք։ Ես ձեզ հարգում եմ որպեսի նախկին ուսանող եւ որպես այսօր գործող արտարադատության նախարար։ Զուտ երևույթի մասին ենք խոսում։ Եթե մարդը անվստահություն է ներշնչում, նրան դրախտի պուծովկա եք տալի։ Իմաստը, ասեք այնք, դու անվստահություն ես ներշնչում, դու քո վարքագծով, կոնկրետ գործով նպաստել ես Հայաստանի Հանրապետությունում արդարադատության համակարգի նկատմամբ վստահության կորստի մթնոլորտի ձևավորմանը, փոխանակ պատճեք, խրախուսում եք, ըտես տրամաբանություն, հլա մի հատ ես հարց եմ տալու ձեզ, այն որ ասեցիք ինչ-որ կազմակերպություններ կան, որոնք դրական եզրակացություն են տվել, մի հատ կարող եք մի հատ կազմակերպության անուն ասել։ Կամ այդ ամենևին Հրաչ Թովմասյանի կողքը կանգնելու նպատակ չունեմ, որովհետև իմաց չեմ տեսել երբևէ, սկսած քաղաքական հայացներից ամեն ինչով, բայց այդ որ Հրաչ Թովմասյանը դիմում էր Վենետիկի հանձնաժողով, ասում եք դրսից տղա ես բերել։ Բայց ո՞նց է դուք դիմել եք Վենետիկի հանձնաժողով, ես ի՞նչ հաշիվա։ Այսինքն ձեզ կարելի է դիմել Վենետիկի հանձնաժողով, ուրիշներին չի կարելի։ Ուրեմն ես խնդրում եմ Հայաստանի Հանրապետության հարգարժան վարչապետ Նիկոլ Փաշինյանի կանոնին հետևել եւ ստախոսությունը բացառել ընդհանրապես մեր կենսակերպից։ Հիշում եք, որ ազգային ժողովի թիվ 1 կամբյոնից պարոն Փաշինյան ասեց՝ մեր երկրում պետք է բացառվի ստախոսության գործիքը։ Խնդրում եմ բոլորս հետևենք այդ կանոնին։ Եթե կա իրոք սահմանդրական դատարանը անցանկալի մարդկանցից ազատելու եւ ցանկալի մարդկանցով համարելու խնդիր, բարի եղեք ճշմարտությունը խոստովանել, որովհետև այնուամենայնիվ ճշմարտությունը միշտ հաղթում է։ Իսկ ես իմ վարկածը, սա իմ անձնական կարծիքն է, խնդրում եմ սա որպես խմբակցության դիրքորոշում չեմ դնում։ Իմ կարծիքն է սա է։ Ես ինչպես միշտ որպես ծագումով լորեցի, ասում եմ, ինչ մտածում եմ։ Այս նախագծի հետևում կանգնած է կոնկրետ անձանց սահմանդրական դատարանից ազատելու եւ սեփական կադրերով սահմանդրական դատարանը համալրելու նպատակը, իսկ սրա հետևում կանգնած նպատակն այն է, որ քանի որ մեր երկրի ազգային անվտանգության ելույթների ես հարց ես
Ես եթե չեմ սխալվում, իսկ Վարդանյանն է ասում, Վարդան Հակիմյան, Վարդան Պետրոսյան, ես խնդրում եմ, ավարտում եմ, հարգելի Վարդանյան, Արագացով, չէ, ես իմ հարցերը մնացին անպատասխան, ես ակնարկի իմաստը նա է, հարգելի պարոններ, պարոնայք եւ տիկնայք կամ օրիորդայք, որ իմ ոչ մի հարց կոնկրետ պատասխան չստացավ, ես թե չեմ եկել հարցեր տա, որ անորոշ բաներ լսեմ, ես իրավունք է հարց տալու, այո, այո, ես շատ հարցերին պատասխանելու, անձնական որևէ բան խնդրում եմ, նորից եմ ասում, որ պետք է լի ես ասում եմ, բայց ես չունեմ ես մարդու դեմ ոչ մի բան, ես ասեմ ին ոչ մի հարցը կոնկրետ պատասխան չստացավ, եւ ին վարկածը, քանի որ կոնկրետ պատասխան չստացավ, այն է, որ ես փոփոխության նպատակը ոչ թե ինչ որ համանրական արդարադատության նկատմամբ հանրության վստահությունը բարձրացնելու նկատառում ունի, այլ ընդհանրապես համանրական դատարանը ինչ որ մարդկանցով նոր անձանցով համալրելու խնդիր ունի, որպեսզի կարողանան հեշտությամբ սխախտելով վավերացնել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը սպառնացող պայմանագրերը։ Շնորհակալ եմ ուշադրության։ Շնորհակալություն, պարոն Սիմոն, խնդրեմ։ Չէ, նա այլ արձագանքեր ունեն, խնդրեմ արձագանքեք, պարոն Բադաս։ Արձագանք եղավ, ակնարկելու կարիք կա։ Ընդամենը 1 Ես պարոն Պետրոսյան, իմ համոզմամբ ձեր հարցերին պատասխանեցի, որտեղ հերթով անդրադարձա, այսինքն չգիտեմ որ հատվածներ որ ձեզ կարող է չբավարարեց ուղղակի հարցի պատասխանը, բայց ես պատասխանեցի։ Միաժամանակ նոր դատավոր, հին դատավոր, բոլորն էլ դատավոր են, հարցը դա չի, հարցը ով էր ասում, պարոն Պետրոսյան, այստեղից ենք ուզում սկսենք, ոչ, ասում էր ձեր կողմից նշված համանրական դատային դատավոր Վահե Գրիգորյանը, եթե կառավարությունը համաձայն լիներ պարոն Գրիգորյանի հետ, կառավարությունը կառաջադրեց համանրական դատանի դատավորի թեկնածու, քանի որ կառավարությունը միջև այժմ չի առաջադրել այդ թեկնածուն առաջադրվող մեխանիզմով, նշանակում է կառավարությունը այդ դիրքորոշումը չի կիսել միջ այս պահը։ Այստեղ էլ ձեր հարցի ամենամեծ պատասխանն է, որ դուք ասում եք միջև այն դատավորների նկատմամբ դուք կանխակալ վերաբերմունք ունեք, ոչ, որտեղ համանրական դատանի նոր դատավորի հա գաղափարները մեր կողմից չեն կիսվել առնվազն։ Սա ուղղակի արձանագրում նրա, որ մենք նոր ու հին դատավորի տարանջատման խնդիր չունենք, մենք խնդիր ունենք համանրական դատանի շուրջ առաջացած ճգնաժամը լուծելու եւ համանրությամբ 7-րդ գլխի ուժի մեջ մտնելու հարցը ի վերջո կարգավորելու։ Շնորհակալ եմ։